Հայաստանի Հանրապետության բազմաթիվ գյուղերում մեծ էկրաններին ֆիլմեր դիտելն արդեն վաղուց երազանք է դարձել։ Համապատասխան դահլիճների ու անհրաժեշտ սարքավորումների բացակայությունն է պատճառը։ Հենց այստեղ է որոգնությանը գալիս Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկը, նախաձեռնելով և իրականացնելով կինոթատրոն «Անիվների» վրա նախագիծը։ Կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակներում բանկը, կարևորելով սոցիալական ուղղվածության միջոցառումների անցկացումը, որոշել է լուծել Հայաստանի ամենահեռավոր և դժվար հասանելի վայրերում հայրենական կինոֆիլմերի ցուցադրության խնդիրը։ Հրաշալի էր ուղղակի այս երկու ժամվա ընթացքում ես կարծես հեքիաթի մեջ լինեի։ Երևի 30 տարի կլինի, որ ես նման միջոցառում չեմ տեսել ոչ մի անգամ։ Հաճելի է, որ գյուղում այսպիսի բաներ են կազմակերպվում և կուզենք, որ հաճախակի լինի, որպեսի մարդիկ կտրվեն առօրյահոգսերից և կարողանան իրենց դրամատությունը բարձրացնել և դիցքաթափվել։ Վերջին անգամ էկրանի վրա ֆիլմը դիտել ենք շատ վաղուց, 20 տարի առաջ երևի։ Շնորհակալություն Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկին, ղեկավարին, աշխատակազմին, նման գեղեցիկ անակնկալ մատուցելու համար մեզ։ Շատ շնորհակալ եմ Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկին, որ նման ակցիա է կազմակերպել, նման բարեգործություն է կատարել և մեր սահմանամերձ գյուղին ուշադրություն է դարձրել վերջապես։ Վայոց ձորի, Սյունիքի, Տավուշի, Լոռիի, Արագածոտնի մոտ 28 գյուղեր և քաղաքներ այցելել շարժական կինոթատրոնը։ Հուլիսի 15-ից մեկնարկած բարեգործական այս ակցիան Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկը կազմակերպում էր աթոռներ, էկրաններ, ձայնային և լուսային սարքավորումներ տեղադրելով բաց երկնքի տակ։ Իսկ որտեղ մշակույթի տները բարվոք վիճակում էին, ցուցադրությունները այդտեղ են կազմակերպվել։ Այստեղ ներկայացվել են հայկական կինոարտադրության լավագույն ֆիլմերը։ Ագբա կրեդիտ Ագրիկոլ բանկը, լինելով Հայաստանի խոշոր կազմակերպություններից մեկը և գիտակցելով իր պատասխանատվությունը հասարակության նկատմամբ, հայտարարում է, որ մշտապես օժանդակում և շարունակելու է օժանդակել ինչպես մշակութային, այնպես էլ այլ ոլորտների բազմաթիվ նախագծերի։